Վերսկսվել է մեքենայի տեխանձնագրի ու վարորդական վկայականի պլաստիկի տպագրությունը։ Երկրում նոյեմբերից հումքի դեֆիցիտ էր, ինչի պատճառով ճանապարհային ոստիկանությունը վարորդների մեծ մասին ստիպված էր թղթից ժամանակավոր վկայական տալ նաև Երևանում։ Երևանի ստորաբաժանում դեռևս 15,000-ի մոտ հաշվառու վկայակներ կան, որոնք տպագրված չեն, այսինքն ժամանակավորն է հատկացվել, և մոտ 5000-ի չափով էլ ժամանակավոր վարորդական վկայականներ են հատկացել։ Պլաստիկի սպասող մարդիկ առավոտից այնպիսի տեմպով էին շտապել վկայականը ստանալու, մեքենաների ներկրման բումին գրեթե չզիջող կուտակումներ էին առաջացրել։ Մեքենան կար, պերիաֆորմիտ են կարել, հատկաբանը զխպասպորտը վեգան են պլաստիկը։ Ժամանակավոր էին տվել ձեզ, հիմա եկել եք փոխեք պլաստիկին, որ երկրից դուրս տանեք։ Այո։ Հերթ չպահելու հայկական սովորույթի արդյունքում ստեղծված խառնաշփոթը կեսորի դրությամբ ոստիկանները դեռ փորձում էին հին ավանդական մեթոդով կարգավորել։ Աբաջանյան Անահին, Ալեքսան Գարուժինի։ Ռուս, ղազախ սպասող օտարերկրացիները առուցախի թարմ գործարք կնքացներ են։ Պլաստիկի ենք սպասում, մեքենա են գնել։ Երբ այսօր են գնել։ Արտասահմանցիների մի մասին, քանի որ հերո էին գնում, նաև նոյեմբեր-դեկտեմբերին են պլաստիկ տվել։ Հայաստանից դուրս մեկնողների որոշ խմբի, սակայն Երևանը ճանապարել է նոտարական թարգմանությամբ ժամանակավոր վկայականով, ինչից մարդիկ բողոքում էին, թե վրացական սահմանին խնդիրներ են ծագում։ Ովքեր ավտոն թողել են բարեկամին լիազորագիր տվել, Արմեն Սարգսյանի խոսքով, մյուս քաղաքացիների պես արդեն կարող են գալ վերցնել վկայականը։ Պասու ժամանակավոր էին տվել, եկել ենք, որ պլաստիկը վերցնենք։ Պատուհանի մոտ հայտնվել դեռ չի նշանակում պլաստիկն անմիջապես վերցնել գնալ, այստեղ էլ կա սպասելու կարիք։ Ժամից ավել, որովհետև արդեն ընդդեմ 600-ից ավել երևի հայտ կա։ Հերթը դանդաղ է առաջ գնում, քանի որ զուգահեռ սպասարկում են նաև օրվա գործարքները։ Ժամանակավոր վկայական էին ձեզ տվել։ Չէ, նոր եմ վերցնում։ Այսօր մեքենայ գնել։ Գնել ենք, այսօր գրանցում ենք։ Գործը մի քիչ էլ ծանրացրել է նախորդ 4 ոչ աշխատանքային հանգստյան ու տոնական օրերին գնված մեքենաների գրանցումը։ Ավտոների առուվաճարքն առայժմ ակտիվ է, ներկրումներն են կտրուկ պակասել։ Նկատելիորեն նվազել է առաջին անգամ գրանցվող հաշվառվող տրանսպորտային միջոցների քանակը։ Սարգսյանը վստահ է, պլաստիկի հերթը շուտով կվերանա, կուտակումների մեջ երկար չսպասելու համար խորհուրդ է տալիս չշտապել։ Իրենց մոտի եղած ժամանակավոր հաշվառում վկայագրով իրենք կարող են հանգիստ երթևեկել, շտապ փոխանակելու կարիք չկա, նշտություն չկա, նույնիսկ կարող են մոտենա ժամկետը երկարացնել, եթե տեսնեն հերթը։ Հերթը պարզվում է արհեստականորեն մեծացել է նաև 2019-ի վերջին օրերին խուճապահար վարորդական վկայական ստացող թարմացնողների հաշվին։ Սարգսյանը զարմացած է, մարդիկ որտեղից էին լսել, թե գործընթացը բարդանալու է, այդպիսի բան չկա։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, լուրեր։